Առաջիկա օրվա ընթացքում հանրապետությունում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Հուլիսի 9-ից 11-ը սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյան է 3-ից 8 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը հուլիսի 6-ից 7-ը աստիճանաբար կնվազի 3-ից 4 աստիճանով, իսկ 9-ից 10-ը նույնքան կբարձրանա։ Շիրակում գիշերը կդիտվի 14, ցերեկը 27 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը 24, ցերեկը 37 աստիճան տաքություն։